Անահիտ Սիմոնյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, նա այնտեղ ցույց է տալիս իր աշխատանքային նորություններն ու Արմանի հետ անցկացրած պահերը։ Երկչույին 3 հրապարակում էր արել հայտնելով, որ կոտրել են իր ատելիեի դուռը։ Դրանից Անահիտը հեգնական ու հումորային գրառում է արել։ Տիպուկահարները նշան էին բռնել ինձ վրա՝ կպան ատելիեի դռանը։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել հոլովակը և մի քանի այլ լուսանկար։